են, դրանք 17 են, 13 ամբողջությամբ համաձայնեցված, 3-ը մասամբ համաձայնեցված, որոշ նախադասություններ համաձայնեցված են, որոշները չէ։ Որն է այն մի դրույթը, որի շուրջ կողմերն այդպես էլ համաձայնության չեն գալիս։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է առավելագույնը, ինչ հնարավոր է ասել այս պահին, բնականաբար ես չեմ կարող դետալների մեջ խորանալ և հիմա ներկայացնել, թե որն է այդ դրույթը, որովհետև բոլորս հասկանում ենք, որ բանակցություններ են տեղի ունենում, մենք բազմիցս ասել ենք, եթե բանակցության ընթացքում որևէ մեկը կանխորոշի ընթացքը այդ բանակցության մի կողմից, բնականաբար մենք արդյունքի չենք հասնելու։ Էլի անդրադառնալով խաղաղության պայմանագրի դրույթների քանակին և թվաբանությանը, ես առաջարկում եմ, որ մենք չկենտրոնանանք այս ամենի վրա, որովհետև վարչապետն էլ նշեց, որ ամեն առաջին տարբերակում հոդվածների թիվն ավելի շատ էր, հետո դրանք կրճատվել են, քննարկումների ընթացքում կարող են փոփոխություններ տեղի ունենալ։ Հիմա մեր առաջարկն է 16 կետանոց խաղաղության պայմանագիրը, որի 13 կետն ամբողջությամբ համաձայնեցված է, մենք առաջարկում ենք դա համաձայնեցնել և շարժվել առաջ։ Շնորհակալ եմ։ Հետախույզ լրատվական խնդրը։ Հա, ձեզ եմ հարց տալիս։ Վերջին օրերին ադրբեջանական կողմը ապատեղեկատվություն է տարածում, թե հայկական կողմը կրակում է իրենց դիրքերի ուղղությամբ կամ դժգոհում են, թե մենք ամրաշինական աշխատանքներ ենք իրականացնում։ Ինչպես նաև նախորդային տեսանյութ էին հրապարակել, թե Ադրբեջանը իր կուտակումներ է իրականացնում, նախ կցանկանա իմանալ, արդյոք կուտակումներ կան առաջնագծի երկայնքով և կա արդյոք էսկալացիայի վտանգ, եթե կա, Հայաստանը պատրաստ է պատշաճ դիմակայել դրան։ Ես ուզում հասկանամ, հետախույզ լրատվականը ճշտել այդ կուտակումները ով ա հնչեցրել։ Ով Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը ցույց տեղեկացություն չի տարածել։ Հիմա հնչեցրեք, ում տարածած տեղեկատվությունն եք դուք հիմա հնչեցնում, որպեսզի կարողանամ ճիշտ պատասխանել։ Տելեգրամյան ալիքներ։ Ահա, տելեգրամյանները դնենք մի կողմ, այնտեղ սեփականատիրոջ հետ կապված ամբողջ աշխարհը խնդիր ունի, դնենք մի կողմ։ Բայց մարդկանց հետաքրքիր է։ Մարդկանց շատ բան հետաքրքիր, անձնական կյանքն էլ հետաքրքիր։ Պարոն Քոչարյան, ես հարցան հնչեցնում եմ։ Հիմա ես ձեզ ասեմ, ինչի Ադրբեջանը անհանգստացած։ Ադրբեջանը անհանգստացած է, որովհետև Հայաստանի կառավարությունը և նրա զինված ուժերը իր ղեկավարությամբ իրականացնում են լայնածավալ ծրագրեր մեր բոլորիս անվտանգության մակարդակը մեկ աստիճան և մի քանի աստիճան բարձրացնելու ուղղությամբ։ Ну, տեսեք, ամրաշինական աշխատանքների մասին եք ասում։ Ձեզանից մի քանիսի կամ բոլորը եղել եք մեր ամրաշինական աշխատանքների միջավայրում և տեսել եք, թե ծավալները ինչպիսի են, բայց դուք տեսել եք շատ փոքր հատվածը։ Դա ամբողջ Հայաստանի սահմանով մեկ իրականացված ծրագրեր են, ես դրանց անվանել եմ ամրոցներ, իսկ ամրոցների մեջ ծառայություն տանող անձնակազմը բավականին պաշտպանված է, իսկ պաշտպանված անձնակազմով հակահարված տալը շատ դյուրին է լինելու, որովհետև կա ծառայողի կողմից մեծ վստահության պաշար։ Հիմա Ադրբեջանը հանգստացած է, շատ բնական բան, Ադրբեջանը, որովհետև 90-ականների առաջին պատերազմի ընթացքում ունեցել է անհաջողություններ պարտության տեսքով, հետո ինքը 44 օրյա պատերազմում արձանագրեց հաջողություն հաղթանակի տեսքով և հիմա անհանգստությունները, թե ապագայում ինչա լինելու։ Բայց մեր խնդիրը, մեր անվտանգությունը բարձրացնելն է նոր սպառազինությամբ, կրթված անձնակազմով և այն կառույցներով, որը որ ավելի մեծ վստահ կդարձնի խաղաղության օրակարգին հասնելու համար։ Փայլակ Ֆահրազյան, խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն, դուք ասացիք, Ադրբեջանը անհանգստացած է, իսկ Հայաստանը անհանգստացած չէ, որ Ադրբեջանը հնարավոր ագրեսիա կնախաձեռնի, հատկապես որ տարբեր ռազմական փորձագետներ շեշտում են, որ նոյեմբերին հնարավոր է լինի այդ գործողությունները, և Նիկոլ Փաշինյանն այսօր իր գրառմամբ հերթական անգամ ներողություն էր խնդրել ժողովրդից, արդեն հանրության մի հատվածի մոտ հարց է առաջանում, թե արդյոք վատ բան է տեղի ունեցել կամ տեղի ունենալու, ինչ մտավախություններ պիտի ունենա հանրությունը։ Ինչ եք կարծում, իհարկե մենք ենք անհանգստացած այն մեծ ծավալի սպառազինության ձեռքբերման հարցերը, որ Ադրբեջանը իրականացնում է, ընդ որում տարբեր երկրներից, և եթե ժամանակին Հայաստանի նախկին իշխանությունները անհանգստացած լինեին, մենք 44 օրյա պատերազմի ընթացքում մեր պահեստները կլինեին լիքը, մեր զորակոչային ռեսուրսը կլիներ ավելի պատրաստված, այսինքն
եւ բավականին խնդիրների մենք պատրաստված կլինենք եւ ոչ թե կկանգնենք բանգաբութուլկեկի հետեւում։ Ես դա միշտ ասում եմ, կարող է շատերը նեղանան այն զինվորականներից, որոնք իմ հետ նաեւ 90-ականներին ձևավորել են հայոց բանակը մեր հետ միասին։ Բայց դրա մեջ չի։ Այո, մենք անհանգստացած ենք, դրա համար էլ անում ենք այնպիսի ծրագրեր, որպեսզի կարողանանք կանխենք նման ցանկացած ցանկություն։ Բայց անհանգստության մասին պետք չի շատ խոսել, պետք է գործել, աշխատել, այն ինչ որ արվում է, հենց հիմա էլ մենք ասուլիս ենք իրականացնում եւ ասենք հյուսային հատվածում շինարարները այնպիսի աշխատանքներ են տանում, որտեղ երբ որ իրանց մեր այցի ժամանակ մեր պատգամներից, կին պատգամներից երկուսը ասացին, որ հպարտություն են ապրել, բոլորը ընդդիմադիր դաշտի լրագրողներից սկսած ասում են, այդ ինչի վրա է հպարտանում, որ իրանց անպաշտպանը, ոչ, հպարտանում ենք, որ հյուսիսային սահմանները կունենա այնպիսի անվտանգության, հա, ամրություններ, որ երբևիցե չեն կունեցել։ Ես բայց ձեր հարցի երկրորդ հատվածին անդրադառնամ, անդրադարձակ վարչապետի առավոտվա խոսքին ինձ մոտ կա անկալում, որ միտքը ամբողջությամբ տեղ չի հասել, թե հարցը նման կերպ է հնչում։ Վարչապետը նորից անդրադարձել է այն հայեցակարգին, որը մեր քաղաքական թիմը վերջին շրջանում ուրեմն առաջ է տանում եւ հաղորդակցում է մեր քաղաքացիների հետ։ Խոսքը գնում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը շատ երկար տարիներ Հայաստանի նախորդի բոլոր իշխանությունների օրոք, նաեւ արտաքին մեր գործընկերների կողմից դիտարկվել է որպես ֆորտպոստ, հենման կետ, այլ պետությունների շահերը տարածաշրջանում առաջ տանելու համար։ Եվ այստեղ հարց է առաջանում, թե այս պատմության մեջ որտեղ են մնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ ինչ պետք է անի հայ ժողովուրդը՝ մնա որպես ռեսուրս այլ երկրների շահերը սպասարկելու համար, իր աղքատության հաշվին, ունեզրկումների հաշվին, երկրում կոռուպցիայի հաշվին, օլիգարխիայի հաշվին եւ այլն, թե վերջապես մենք պետքա դուրս գանք այս շրջապտույտից եւ ապահովենք միջազգայինորեն ճանաչված մեր սահմանների ներսում մեր քաղաքացիների կյանքը։ Եվ վարչապետի ներողությունը, երկրի ղեկավարի անունից ներողությունը նախորդ բոլոր ղեկավարների կողմից ուղղված իր ժողովրդին։ Ինչ ես նորմալ եմ գնահատում։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացում չպետք է հետաքրքրի, թե ով է եղել ինչ որ ժամանակում երկրի ղեկավար։ Եթե ինքը պետությունից ուրեմն վնաս է կրել, ապա ցանկացած ղեկավար պետք է քաղաքացու արչև այդ պատասխանատվությունը կրի։ Մենք որպես քաղաքական թիմ վերցրել ենք այդ պատասխանատվությունը եւ նաեւ ներեգություն ենք խնդրում եւ նաեւ տանում ենք մեզ վրա այն բեռը, որը մեզանից առաջ բոլոր իշխանությունները թողել են մեր քաղաքացիների վրա։ Սրա մասին է վարչապետի ներեգությունը։ Իսկ ձեր հարցը կապ չուներ վարչապետի գրառման կոնտեքստի հետ։ Հարգելի լրագրող, շնորհակալություն։ Հաջորդ հարցը Ռիփսիմե Ջեբեջան։ Ես ոչ թե կարող եմ այդպես մեկնաբանել, հարգելի լրագրող, ես մեկնաբանում եմ այնպես, ինչպես որ կա իրականում։ Դուք փաստերը այլ կերպ մեկնաբանելով ուրիշ հարց տվեցիք։ Ես ձեզ ասացի այն, ինչ որ գրված է։ Բոլոր այլ մեկնաբանությունները չեն համապատասխանում իրականությանը։ Շնորհակալություն։ Նախ պարոն Հովանեսյան, այսինքն դու գտնում ես Նիկոլ Փաշինյանը այնքան անսխալական է, որ ոչ թե իր սխալների համար է ներողություն խնդրում, այլ նախկինների սխալների համար է ներողություն։ Արգելի լրագրող, ես եւս մեկ անգամ բացատրեմ, վարչապետի գրառումը կարդացեք նորից։ Ես գիտեմ այդ կոնտեքստում։ Եվ եւս մեկ անգամ նորից ու նորից, եւ կտեսնեք, որ վարչապետը ներողություն է խնդրում Հայաստանի բոլոր իշխանությունների անունից, այդ թվում նաեւ մեր։ Շնորհակալություն ձեր մեկնաբանության համար, լավ, ինչևէ։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը հայտարարեց, որ այնպես չի, որ ասում ենք, որ այս իշխանությունները պիտի գնան, կարող եք ներողություն, ով հայտարարեց։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը հայտարարեց, Միքայել Աջապահյան։ Հա, Աջապահյանը։ Կոչումով ենք մենք դիմում, հայտարարեց, որ այնպես չի, որ այս իշխանություններին ասում եք գնա, դուք կարող եք մնալ, ուղղակի պիտի ապաշխարեք։ Ինձ հետաքրքրում է, դուք պատրաստվում եք ապաշխարել, թե ոչ։ Հա, եւ մի հարց էլ, եթե կարելի, այս է կառավարությունը վերջերս ընդհանեն հավանություն տվել սահմանազատման հարցերով հանձնաժողովի գործունեության կանոնակարգին, այն ուղարկել է ՍԴ, ու մարդկանց մոտ հարց է առաջանում այդ դեպքում, կիրանցում, որ սահմանազատումը ավարտվել է, ինչ հիմքով է ավարտվել, ինչքանով այն ունի իրավական ուժ եւ ինչքանով կարող ենք հենվել արդեն այդ գործընթացի վրա, եւ մի հարց էլ, հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարուկյան հայտարարեց, որ Զանգեզուրի միջանցքը չտալու
այլ ընտրանքը Ղարաբաղը ուզելն է նոյեմբերի 9-ի փաստաթղթով, ինչը շատ ռեալ է, հատկապես երբ դեռ մեր դպրոցները կան Արցախում, նոր ենք դուրս եկել, մեր եկեղեցիներում դեռ մեր աղոթքներն են պատերի տակներ ծծված, այսպես ասած, հնարավոր է եւ լրիվ ռեալ է ուզել Ղարաբաղը վերադառնալ Արցախ։ Ինչ կասեք այս մասին, շնորհակալություն։ Աղոթքների ներծծված լինելու մասին դժվար թե կարողանանք որևէ բան պատասխանենք, այդ երևի դուք կիմանաք, թե ինչ բանա աղոթքների ներծծված լինելը, բայց ինչ վերաբերվում է Աճապանյանի ապաշխարելու մասին հայտարարությանը, նախ պետք է հասկանանք, իսկ պարոն Աճապանյանը եւ էլի որոշ հոգեորականներ իրենք պատրաստ են ապաշխարելու, իրենց ապաշխարելուց հետո նոր կարող ենք խոսել այլ ապաշխարման գործընթացներ ձևավորելու մասին, բայց ես կուզեմ, որպեսզի հենց լսենք իրենց ապաշխարելու մասին, Աճապանյանի, Գալստանյանի, Պողոսյանի եւ այլն, այդպես շարունակ, բավականին կան, բայց սրբազան համակարգի մեջ սրբազանների կան շատ արժեքավոր նաեւ հոգեորականներ, որոնք իմ կարծիքով ապաշխարելու խնդիր չունեն, այլ նրանք այդ թեմաներով չեն խոսում, խոսում են նրանք, ովքեր իրականում պետք է ապաշխարեն այդ հոգևորականների մասով։ Եկեղեցու պատերի շրջակայքում ինչ որ հնչեցրեցիք, դա ակնհայտ է, բայց նոյեմբերի 9-ի պայմանագիրը ունի 3 ստորագրություն եւ Ռուսաստանի Դաշնությունը, Ադրբեջանը եւ Հայաստանը, ամեն մեկը ունի պարտականություններ հրադադարի պահպանման ուղղությամբ։ Հիմա շատերը ասում են, ինչու դուրս չի գալի Հայաստանը, չի վերցնում իր ստորագրությունը, չէ, պետքա չվերցնի, որպեսզի մնացած խնդիրները, որոնք արկախված են, ինչ որ պահի հնարավոր լինի նաև դիվանագիտական ճանապարհով ստանալ լուծումների ճանապարհ կամ ճանապարհային քարտեզ, որի մեջ կարողա դիտվի նաև մեր արցախահայության հետ վերադարձի հնարավորությունը, որովհետև նրանք դուրս են եկել, որովհետև պայմանագրի մյուս երկու կողմը իրենց պարտականությունները այնուամենայնիվ չեն կատարել։ Հիմա եւ այդ պայմանագիրը ունի բավականին ներուժ։ Հիմա ինչ վերաբերում է Էդմոնդ Մարուկյանի հնչեցրած տեսակետին Զանգեզուրի միջանցքի հետ կապված, միջանցքի հարցը շատ է շահարկվում, բայց այդ բոլոր հարցերը լուծվում է խաղաղության պայմանագրի տրամաբանության շրջանակում եւ մեր անվտանգության համակարգի զարգացման տեսանկյունից։ Այն ինչ որ արվում է այսօր, առանց թմբկահարելու, առանց ավելորդ լարվածություն առաջացնելու եւ լարվածության օջախը մնում են Telegram-յան ալիքները եւ հետախուզական լրատվական կառույցները, շնորհակալություն։ Ես մեծ անդրադառնամ նաեւ Կիրանցի սահմանազատման process-ին։ Ճիշտ է, սահմանազատման հանձնաժողովների, ուրեմն կանոնակարգը ուղարկվել է սահմանադրական դատարան եւ դրանից հետո կգա ազգային ժողով վավերացման, այսինքն մենք դեռ ժամանակ կունենանք բավականին մանրամասն միմյանց հետ խոսելու եւ քննարկելու այս գործընթացը, բայց մեր հանրության համար էլ ասեմ, որ կանոնակարգը ըստ էության հիմնականում տեխնիկական լուծումների մասին է, այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ դժվար թե գործ ունենանք հա սահմանադրության այդ խնդրի հետ, չնայած սահմանադրական դատարանի դաշտում է հարցը, սպասենք թե ինչ եզրակացություն կտա սահմանադրական դատարանը։ Ձեր հարցը շատ տեղին է, ինչու Կիրանցի սահմանազատման process-ից հետո նոր աշխատակարգը տեղի ունեցավ։ Նախ եկեք կոնտեքստը վերիշենք, թե ինչպես ուրեմն Տավուշում մենք սկսեցինք սահմանազատումը, նախ արձանագրելով, որ Տավուշի սահմանազատման գործընթացը Հայաստանի Հանրապետության ձեռքբերումն էր, որովհետև այն գյուղերը, որոնք շարունակում էին մնալ ուրեմն Հայաստանի զինված ուժերի վերահսկողության ներքո, բայց Հայաստանի միջազգային օրենքներ ճանաչված սահմաններից դուրս, ուրեմն շարունակում էին մնալ հրձիկ պատերազմի համար եւ միակ լեգիտիմ հնարավորությունը Ադրբեջանի համար Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու։ Եվ ըստ էության սահմանները վերջնականապես գծելով, մենք վերջին ռիսկը Հայաստանի Հանրապետության վրա հարձակման, լեգիտիմ հարձակման վերացրել ենք եւ ունենք հստակ սահման, որից գոհ են Կիրանցիները, Բաղանիսցիները, Ոսկեպարցիները եւ այստեղ մենք խնդիր չունենք եւ կանոնակարգ ու աշխատակարգը ըստ էության սահմանազատման ձևավորվել է հենց այդ գործընթացում եւ հենց ուրեմն ընդգծվել է Ալմաթայի հրճակագիրը, որով էլ հենց Կիրանցում սա տեղի ունեցել։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ Կիրանցի սահմանազատումը նախադեպ էր, որի հիման վրա մենք ստեղծեցինք աշխատակարգը եւ դրա հիման վրա այն տարածելու ենք սահմանի ողջ երկայնքով։ Շնորհակալ եմ։ Ես մի բան ավելացնեմ, որ Կիրանցում դպրոցը այսօր գործում է, երկու շաբթը երեխաները գնացել են դասի։ Դա էլ է արդյունք։ Եվ երեխաները գնացել են դասի, որովհետեւ Կիրանցի մեր հայրենակիցները վստահ են, որ իրենք ավելի պաշտպանված են, քան միջ սահմանազատում
իրականացնելը, դա էլ է փաստ։ Արձանագրենք այդ փաստերը եւս։ Չնայած կասկածները շատ մեծ էր, որ դպրոցը չի գործելու, այդ պատը խնդիր չի լուծում, չնայած պատը շատ հոգեբանական խնդիր է լուծում։ Իրականում խնդիրը անվտանգային տեսանկյունից լուծում են զինված ուժերը եւ պահսանմանապահ զորքերը։ Եվ մի բան եմ ավելացնեմ, եկեղեցին էլ մսկիթ չի, եւ ինչպես դուք եք ասում, այլ աղոթքները ներծծված են այդ եկեղեցու պատերի մեջ։ Տիկին Ջեբեջան։ Վերջին հարցը ռուսական։ Ամենտեղից կարող են հարցակվել։ Բաքվից էլ կարող են հարցակվել։ Հրթիռների տեսքով, բայց խնդիրը խաղության հասնելն է։ Այդ հարցակումների խնդիրը այսպես չի էլի, որ աչքը տեսա որսորդների բան չի, կմահաճուկ չի այդ կրակելը։ Նրանք պատերազմ են կամ պատերազմ չեն։ Նպատակը խաղության հասնելն է։ Իգիանք գնում ենք այդ ճանապարհով վստահ կամ կասկածում ենք, որ խաղությունը խնդիր կարա լուծի։ Ոնց որ թե կասկածում ենք, ասում ենք խաղություն դա բառ է, թուղթ է, թղթի կտոր է։ Այս թղթիկը տերու հետևում կանգնած են ուժային կառույցները, որոնք պետք է պահպանեն դա եւ միջազգային իրավունքը։ Այդ ամբողջը դրել ենք մի կողմ եւ այսպես ասում ենք, չէ, ստորագրելու են, մեկը հարցակվել են։ Այ հարցակվելու են, մենք էլ պիտի պաշտպանենք։ Հարցակողական պիտի պաշտպանենք։ Վերջին հարցը կարճ։ Մի ճշտում, պարոն Հովանեսյան, գիտեք, ԵՄ-ը ձգտող ուժերը արդեն ստորագրահ հավաքեն նախաձեռնել եւ 50,000 ստորագրություն հավաքելուց հետո իրենց հեղինակած Եվրոպայի միությանը Հայաստանի անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրինագիծը խորհրդարան են ներկայացնելու, իշխող մեծամասնությունը ունի դիրքորոշում, արդյոք կողմ եք քվեարկելու այս նախագծին թե ոչ։ Մենք խորհրդարանական լսումներ ենք անցկացրել այս թեմայով հանրության կարծիքը լսելու համար։ Մեր գործընկերները օգտվում են ուրեմն այն գործիքակազմից, որը որ մեր օրենսդրությունն է տալիս, թող ստորագրահավաքը տեղի ունենա։ Մենք խոսել ենք մեր եվրոպական ձգտումների մասին շատ կոնկրետ, եւ մենք գործընկերների հետ շատ կոնկրետ շարունակում ենք այս խոսակցությունը, բայց մենք ելնում ենք իրողություններից եւ օբյեկտիվ իրականությունից։ ԵՄ-ը անդամակցել է շատ կոնկրետ process-ներ եւ շատ երկար ժամանակ է ենթադրում, եւ ես այս պահին զուտ նախնական մեր հանրության համար, հա, որովհետև մեր հանրությունը նաև սիրում է կամ այս իրադարձությունները ստիպել են մի քիչ շատ ակնկալիք ունենալ միշտ, պետք է մի քիչ զուսպ լինենք ակնկալիքների առումով, ես ուղղակի ասեմ, որ պատմականորեն ԵՄ-ը անդամակցելու գործընթացում հանրաքվեն ամենավերջին քայլն է, ոչ թե առաջին, որովհետև կարող է հանրաքվե անես, պարզվի, որ Եվրամիությունում քեզ ոչ մեկ չի սպասում։ Իսկ ինչ վերաբերվում է մեր գործընկերներին, ապա մեր գործընկերների լեգիտիմ իրավունքն է օգտվել մեր օրենսդրությունից։ Մենք բոլորս ունենք եվրոպական ձգտումներ, ուրախ ենք, որ Հայաստանում կան էլի ուժեր, որոնք ունեն եվրոպական ձգտումներ, ձևը թե ինչպես Հայաստանի Հանրապետությունը կմոտենա Եվրամիությանը, կքննարկենք այս ողջ գործընթացների ընթացքում, այդ թվում նաև ստորագրահավաքի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ավարտեցի։